Ո՞րն էր Ուրարտուի արևի աստծո ամիսը։ Արարատի թագավորության տոմարին և օրացույցին վերաբերող միակ հստակ ամսանունը արևի աստծո ամիսն է։ Համաձայն Իշպուինիի և Մենուայի կամքի Մհերի դռան արձանագրությունում վկայված աստվածություններին արվելիք զոհաբերությունները պետք է իրականացվեին արևի աստծո մասին։ Կարծիք կա, որ ուրարտական տոմարի արևի աստծո ամիսը համընկել է մարտ-ապրիլ ամիսներին և համապատասխանում է հայկական հին օրացույցի արեգ ամսվան։ Ըստ մեկ այլ կարծիքի, արևի ամիսը պետք է կիսվեր սեպտեմբեր ամսվա երկրորդ կեսից։ Ներկայումս Բրիտանական թանգարանում պահվող Մենուա արքայի մի սեպագիր արձանագրության ոչ այդքան լավ ընկալելի հատվածում հիշատակվում է արևի աստծո ամիսը։ Սարդուրի արքայի Սուրբ Պողոս վանքի արձանագրության մի հատվածում հաղորդվում է արևի աստծո ամսին կարգ սահմանելու և Խալդի աստծուն կենդանիներ զոհաբերելու մասին։ Կարելի է ենթադրել, որ արևի աստծո ամիսն ու այն ընդգրկող ժամանակաշրջանը խիստ կարևոր դեր են ունեցել ուրարտական տերության վերնախավի տիեզերական ընկալման պատկերացումներում։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։